Samsung Galaxy S23 flagmanային նոր smartphone-ների մեջ թերություն է հայտնաբերվել։ Այսինքն, եթե գնեք այս շարքի բազային մոդելի smartphone 128 GB ներկառուցված հիշողությամբ, ապա ձեզ հասանելի կլինի հիշողության միայն կեսը, որովհետև մյուս կեսը կզբաղեցնեն Android 13 օպերացիոն համակարգը, ինտերֆեյսը եւ նախապես տեղադրված հավելվածները։ Հետաքրքիր է, որ ոչ բոլոր Samsung Galaxy S23-ներն ունեն այս խնդիրը, եւ դա կախված է նաեւ երկրից, որտեղ ձեռք է բերվել հեռախոսը։ Բայց հայտնաբերված թերությունը չի խանգարել, որպեսզի Samsung Galaxy S23 Ultra-ն հայտնվի 2023 թվականի Android smartphone-ների լավագույն հնգյակում։ Smartphone-ը երկրորդն է, այն ունի առաջատար դիզայն եւ կատարողականություն, բարձր ինքնավարություն, երկարաժամկետ ծրագրային աջակցություն եւ բարձրորակ 200 մեգապիքսել տեսախցիկ։ Առաջին տեղում Google Pixel 7 Pro smartphone-ն է։ Այս մոդելի առավելությունն իր նախորդի համեմատ տեսախցիկի բարձր որակը եւ smartphone-ների անսովոր ծրագրային չիպերն են։ Իսկ Samsung-ը շարունակում է smartphone-ների ստեղծման մեջ գործածել վերամշակված պլաստիկ։ Հենց Galaxy S23 Ultra-յում որոշ բաղադրիչներ եղել են վերամշակված ձկնորսական ցանցերից եւ շշերից։ Բացի այդ, այս smartphone-ի տուփը պատրաստված է վերամշակված թղթից։ Նշվում է, որ Samsung-ը մտադիր է մինչեւ 2050 թվականն իր բոլոր smartphone-ներում գործածել վերամշակված պլաստիկ։ WhatsApp-ի ծրագրավորողները փորձարկում են նոր գործառույթ, որն օգտատիրոջը հնարավորություն կտա խմբակային չաթում զանգ պլանավորել։ Նորամուծության շնորհիվ օգտատերը կկարողանա նախորոք խմբակային զանգ պլանավորել, ինչը հատկապես օգտակար կլինի պլանավորված առցանց հանդիպման համար։ Իսկ հետաձգված զանգ ստեղծելիս օգտատերը կկարողանա նշել հանդիպման անվանումը, ամսաթիվը եւ ժամը։ Զրույցի մասնակիցները կտեղեկացվեն հետաձգված զանգի ստեղծման եւ այն սկսելու մասին։ Ներկայացվել է Չինաստանի ամենաաերոդինամիկ մեքենաներից մեկը՝ Feifan F7-ը, որն ունի անկաղապար էլեկտրական դռներ, գրեթե 2 քառակուսի մետրանոց ապակետանիկ, նաև 3 հեղուկ բյուրեղային էկրաններ դիմացի վահանակին, որոնք գտնվում են մեկ ապակուտակ։ Մեքենայի երկարությունը 5000 մմ է, լայնությունը 1953, բարձրությունը 1494։ Չինաստանում մոդելի գինը սկսվում է 280,000 յուանից, դա մոտավորապես 16 միլիոն դրամ է։ Գերմանական Mercedes ընկերությունը ներկայացրել է նոր e-Sprinter թեթև կոմերցիոն մեքենան։ Այն արտաքին տեսքով նման է առաջին սերնդի էլեկտրական վերնատարին, որը շուկա դուրս եկավ 2018 թվականին։ Միևնույն ժամանակ նոր մեքենան կառուցված է մեկ այլ հարթակի վրա, որը կոչվում է Electric Versatility Platform։ Ֆուրգոնը շարժվում է նոր էլեկտրական շարժիչով, որը կախված տարբերակից կարող է արտադրել 136 կամ 204 ձիաուժ։ Մարտկոցի 1 լիցքավորման դեպքում մեքենան կարող է անցնել մինչև 500 կիլոմետր։ e-Sprinter-ի թողարկումը կմեկնարկի բրենդի Միացյալ Նահանգների եւ Գերմանիայի գործարաններում։ Մեքենայի վաճառքը կսկսվի 2023 թվականի երկրորդ երամսյակում։ Իրանի Իրան Կոդրո ավտոարտադրողը սկսել է Իկո Տարայի 2 նոր տեսակների արտադրությունը։ Տարավի 3-ն ունի հետևի նոր լապտերներ ալեհավակ։ Տարավի 4-ն էլ ունի նոր նստատեղեր եւ պատուհանների ապակիների կառավարման կոճակներ։ Երկու տարբերակներն ունեն 1.6 լիտր բենզինով աշխատող շարժիչ 115 ձիաուժ հզորությամբ։ Փոխանցատուփերը 2-ն են՝ հնգաստիճան մեխանիկական եւ 6-աստիճան ավտոմատ։ Վաճառքի է հանվել Shelby 427 Cobra 1966 յուրօրինակ դասական սպորտային մեքենա։ Այն ունի պատմական արժեք. 1966 թվականին արտադրված Shelby 427 Cobra-ն արտադրված 998 մեքենաներից մեկն էր։ Մեքենան ունեցել է մի քանի սեփականատեր, մասնակցել է ամերիկյան մի քանի մրցավազքերին, գույնը փոխվել եւ վթարի է ենթարկվել։ Shelby 427 Cobra-ն ունեցել է գործարանային սև գույն, այնուհետև այն ներկել են կարմիր, եւ վերջում մեքենան դարձել է մուգ կապույտ սպիտակ գծերով։ Այս գունավորումն ընտրել է սպորտային մեքենայի նախավերջին սեփականատերը՝ Ford-ի նախագահ Jim Farley-ն։ Ամերիկյան խորհրդատվական GD Power գործակալությունը կազմել է ամենահուսալի մեքենաների վարկանիշային աղյուսակը։ Lexus-ի մեքենաները ճանաչվել են 2023 թվականի ամենահուսալի մեքենաները։ Գործակալությունը հարցումն անցկացրել է 3 տարվա վաղեմության մեքենաների 30,000 սեփականատերերի շրջանում։ Այս անվանակարգում հաջորդում են Genesis-ը, Cadillac-ը եւ BMW-ն։ Զանգվածային սպառման մեքենաների շրջանում առաջատար է Kia-ն։ Վարկանիշային աղյուսակը կազմվել է ըստ այն խնդիրների, որոնց բախվել են մեքենաների սեփականատերերը շահագործման 3 տարիների ընթացքում։ Բրիտանական 2 Jaguar եւ Land Rover ապրանքանիշերը վաճառքի աճ են գրանցել։ Ըստ ուսումնասիրությունների, այս աճը հիմնականում պայմանավորված է բարձրակարգ առաջատար ամենագնաց Range Rover-ով։ Այս մեքենան անցյալ տարի արժեցել է միջինը 180,000 ֆունտ, իսկ Մեծ Բրիտանիայում բազային արժեքը եղել է 99,375 ֆունտ։ Range Rover-ի գնորդները պատրաստ են պատվիրել թանկարժեք տարբերակներ եւ օգտվում են այն ատելյեի ծառայություններից, որտեղ արտադրվում է Range Rover-ի ամենաէլիտար տարբերակը։
Վիետնամցի բլոգերն էլ ստեղծել է փայտե Rolls-Royce։ Արդյունքները ցույց տալու համար նա կարճ տեսանյութ է պատրաստել, որտեղ երևում է աշխատանքի ամբողջ ընթացքը բոլոր փուլերով։ Պարզվել է, որ Rolls-Royce-ի համար հիմք են ծառայել սովորական տախտակները, սակայն ոչ այն մեքենան ստեղծելու համար անհրաժեշտ էր մանրակրկիտ մշակել յուրաքանչյուր մանրուկ։ Ստեղծողը ոչ պակաս ուշադրություն է դարձրել ներքին հարդարանքին, սրահում տեղադրելով իմիտացիոն կարով բազկաթոռներ։ Պարզվել է, որ փայտից պատրաստված մեքենան ոչ միայն դեկորի տար է, այլև իսկական փոխադրամիջոց, որը կարելի է վարել։ Walt Disney ընկերությունը կվերակազմավորվի 3 ստորաբաժանումների և կկրճատի 7000 աշխատակցի։ Ստորաբաժանումներից մեկը պատասխանատու է լինելու կինոյի և հեռուստատեսության ժամանցային բովանդակության համար։ Երկրորդ բաժինը զբաղվելու է սպորտային ծրագրերով, երրորդը թեմատիկ այգիներով, ապրանքային և զբոսաշրջային նավերով։ Ըստ կանխատեսման, վերակազմավորման շնորհիվ ընկերության շահույթը կավելանա։ L'Oréal-ի դեմ 60 հայց է ներկայացվել, ըստ դրանց մազերն ուղղելու համար նրանց արտադրանքում պարունակվում են բաղադրիչներ, որոնք քաղցկեղ եւ այլ առողջական խնդիրներ են առաջացնում։ Հայցերում ասվում է նաեւ, թե ընկերությունը իմացել է, որ իր արտադրանքը վտանգավոր նյութեր է պարունակում, բայց միևնույն է շարունակել է վաճառել դրանք։ Վերլուծությունը ցույց է տվել, որ կանանց մոտ, որոնք տարին մի քանի անգամ գործածում են այդ արտադրանքը, արգանդի քաղցկեղի զարգացման ռիսկը ավելի քան 2 անգամ մեծանում է։ Եվ Apple-ի նախկին գլխավոր դիզայները ստեղծել է Մեծ Բրիտանիայի թագավոր Կարլոս 3-րդի թագադրման տարբերանշանը։ Տեղեկությունը հայտնվել է բրիտանական թագավորական ընտանիքի պաշտոնական կայքում։ Կրանշանը հարգանքի տուրք է մատուցում Կարլոս 3-րդի բնության հանդեպ ունեցած սիրուն, միավորելով Մեծ Բրիտանիայի 4 ժողովուրդների բուսական աշխարհը՝ անգլիական վարդ, շոտլանդական տատասկափուշ, ուելսյան նարցիս և իռլանդական շամուր։ Ծաղիկները միասին ստեղծում են Սուրբ Էդվարդի թագի ձևը, որով նորին մեծությունը կթագադրվի մայիսի 6-ին։